Ես քաղաքը հայրիկ հետ ես ստեղծ։ Ես բուրավի քույրիկն եմ։ Էլ կուլպուարոյի։ Հա, իրենք երկուս օիրած քույրեն։ Ինչ են անում։ Բուրավի քույրն են ու քույրն է, ահա։ Իսկ ստե էս ինչ ամենից ձեր կախարդական ուժում են կան։ Կախարդական ուժուն են։ Երկու քույրն են։ Արա, էս ամեն ինչը ձեռքով է կարել ստեղծել։ Նկարել եք, հա։ Ստոպա։ Անա, էս դու ես չես արքե։ Հա։ Ահա, բայց իր անունը չես ասել, ինձ չեմ հիշում։ Կարող ես էլ։ Էս մեկն է, լա, բան։ Ինչ էր ամ, էս գողերը բան են անում, իսկ քուարուն գտնում, հա, իրանց ոնց էս։ Պատմի։ Պատմի շուզելեի։ Պատմի։ Օրա, էս ի՞նչ ես անում։ Ահա։ Ես զատնա, որը չենք կարա պահին կնդը, որտև կջատվի ես։ Լավ։ Նուր խզնացի կենք։ Հիմա ես հեքիաթում ինքը ի՞նչ է, ի՞նչ դեր է տանում։ Ասի մի ուտա։ Սուսյան զզնաց նազում ամ այստը։ Ես նենց ավելի շուտ սա վզնոց չի։ Եթե վզնոց, ես կուզեի սա վզնոց չնը։ Չակատի չեմ բանին։ Լավ, ես կպատմես մի քիչ այս բանից։ Հա, ասի։ Այս իսկ կան նկարկը։ Լավ։ Ոչինչ։ Հանգիստ կամար ազատ։ Անե իսկ ես ի՞նչ եմ մտածել։